արձագանքի դժգոհություններ կան, որ շատ այսպես հեզաչկուն, այսպես ասած, դիրքորոշումներ են, հավասարության նշան են դնում ինչպես միս, դուք ինչ աշխատանք եք տանում և ինչ արձագանքներ ունեք։ Մենք աշխատում ենք Եվրոպական խորհրդարանի հետ, նաև անդամ երկրների պատգամավորների, բարեկամական խմբերի անդամների հետ։ Ես գիտեք, ես կառանձնացնեի միջազգային կառույցների կամ միջազգային հարթակների արձագանքը առանձին պետությունների, պատգամավորների կամ նույնիսկ Եվրոխորհրդանի պատգամավորների արձագանքից, որովհետև տեսեք, օրինակ, վերցնենք Մինսկի խմբի համանախագահությունը, այդ ֆորմատը ունի կոնկրետ մանդատ, զբաղվում է Լեռնային Ղարաբաղի խմբի կարգավորմամբ, իրականացնում է միջնորդական առաքելություն և որոշակիորեն կարող է կաշկանդված լինել այդ մանդատով, քանի որ պիտի ենթադրում է առնվազն, որ պիտի շարունակի իրականացնել միջնորդական առաքելություն և ըստ էության փորձում են իրենք համատեղ հայտարարություններում բալանսավորված տեքստով հանդես գալ, բայց առանձին պետություններ կամ կուսակցությունների ներկայացուցիչներ առանձին, ես կարծում եմ, որ արել են թիրախավորված հայտարարություններ, ես օրինակ կբերեմ Եվրախորհրդարանի մեծությամբ ամենամեծ և մեծությամբ երկրորդ քաղաքական կուսակցությունների արտաքին հարցերով ուրեմն համակարգողների հայտարարությունը, ուղղակիորեն հասցեական դատապարտել են Ադրբեջանի ագրեսիան և հենց Ադրբեջանին կոչ են արել դադարեցնել ռազմական գործը, ոչ թե կողմերին, այլ հենց Ադրբեջանին։ Խոսքը ԵԺԿ արտաքին հարցերով համակարգող պարոն Միշայել Գալերի և սոցիալիստների ու դեմոկրատների արտաքին հարցերով համակարգող պարոն Տոնինա Պիցուլայի մասին է։ Դրան գումարած բարեկամական խմբերի ղեկավարներն էլ, անդամները նաև մի շարք երկրներից, օրինակ Կանադայի, իմ պաշտոնակիցը Կանադա-Հայաստան բարեկամական խմբի ղեկավարը շատ կոպիտ, շատ այսպես հասցեական և շատ կտրուկ կերպով կոչ արեց, նախ դատապարտեց Ադրբեջանի քայլերը, Թուրքիայի հրետորաբանությունը դատապարտեց և ուրեմն կոչ արեց դադարեցնել ուրեմն ռազմական գործողությունները։ Ունենք արձագանքներ շատ հասցեական Կիպրոսից, Հունաստանից, Իտալիայից, Իսպանիայից, Նիդերլանդներից, Շվեդիայից, այսինքն այո, Եվրախորհրդանի մի շարք այլ պատգամավորների կողմից։ Պես որ դուք դժգոհ եք, գիտեք, միշտ հնարավոր է ստանալ ավելին, բայց ես չէի ասի, որ ընդհանրապես, գիտեք, բոլորը հավասարության նշան են դնում երկու կողմերի միջև, ոչ, կան հարթակներ, որտեղ այո հավասարության նշան է դրվում, բայց առանձին պետություններ, կան առանձին պետություններ, որ էլի հավասարության նշան են դնում, բայց կան այդպիսի, որ չեն դնում հավասարության նշան, օրինակ ես կարող եմ բերել, օրինակ Կանադայի արտգործնախարարի Թվիթը, որ այնտեղ ճիշտ աշխատ դիվանագիտոր են, բայց էլի հասցեականությունը նկատվում էր, հա, ես կարծում եմ, որ մեր գործընկերները հասկանում են տեղի ունեցողի լրջությունը, հնարավոր հետևանքները տարածը շրջանային անվտանգության համար և առնվազն խորհրդապահական խողովակներով այդ մասին տեղյակ են պահում Ադրբեջանին։ Տեսեք, Ադմիր Հակառակորդը չի հարգում միջազգային կոնվենցիաները, չի հարգում միջազգային պարտավորությունները, մեր մասած թքած ունի այդ ամենի վրա։ Հիմա մենք, որպես այսպես ասած երկրորդ կողմ ենք, մենք պետք է ամեն դեպքում տեղափոխվենք իր հարթություն և իրեն հասկանալի լեզվով ինֆորմացիա։ Ազգային ժողովի այսօրվա հայտարարությունը, մենք հայտարարություն ընդունեցինք, ազգային ժողովը հաճախ չի հայտարարություն ընդունում ամբողջ պատմության ընթացքում, անկախ պետականության մի քանի հայտարարություն է ընդունել
միջազգային ժողովը 1 տասնյակից քիչ, հա, 7 թե 8 էր, չեմ հիշում կոնկրետ, եւ այդ հայտարարության տեքստում ինձ թվում է ակնհայտ է, որ մենք մեզ իրավունք ենք վերապահում, մեզ պահել համարժեք, տալ համարժեք հակահարված, եթե ուրեմն իրավիճակը շարունակվի զարգանալ այս նույն տեմպերով, եւ մեծ հաշվով ես կարծում եմ, որ այս պատերազմից հետո ընդհանրապես մեր հարաբերությունների եւ այս կոնֆլիկտի լուծման հարացույցը, այդ պարադիգման, հա, ինքը փոխված է լինելու, որովհետեւ ըստ էության սա ըստ էության մի սահմանագիծ է, որից լինելու է հետագայում, որին նայելու ենք որպես բաժանարար, այսպես գիծ, հա, առաջ եւ հետո իմաստով։ Կարծում եմ, որ հարացույցը ամեն դեպքում կփոխվի, որովհետև իրենք ծավալեցին ըստ էության 93 թվականից ի վեր նախադեպը չունեցող ռազմական ագրեսիա, նույնիսկ 16 թվականից ավելի մեծ, անոն բոլոր ռազմական փորձագետները համակարծիք են, եւ նման ագրեսիայից հետո չի կարող ուղղակի չի կարող բանակցային պրոցեսը, եթե իհարկե լինի այդպիսին, չի կարող լինել նույնը, ինչ նախորդ 25 տարիներին էր։ Տեսեք, Էդմոն Մարկյանն ասում է, աշխարհը փոխվել է, սա մարդու իրավունքների են, աշխարհը չի ուժի լեզու, ուժերի կողմն են միշտ բռնում, արդյոք սա չի նշանակում, որ մենք ոնց որ այդ դուռը պետք է փակենք միջազգային հանգություն եւ զուտ մենակ ռազմիճանապարհ։ Դե ոչ մի դուռը պետք չի փակել, դռները կարելի է ժամանակ առ ժամանակ բացել, փակել ըստ քաղաքական իրավիճակի, երբեք այսպես չկան վերջնական իդեալական լուծումներ։ Հիմա պան Արքյանը խոսում է հիմիկվա մասին, այս օրերի մասին է խոսում, այո, հիմա կռվելու օրերն են, երեք, այսօր եւ ինչքան որ տևի, այո, մենք պետք է հողի վրա, այսինքն իրական, հա, այսպես ասած, իրականության մեջ ցույց տանք մեր գերակայությունը, ռազմական գերակայությունը, դրանից հետո արդեն ինչ կլինի, դա արդեն կախված կլինի դրանից հետո ստեղծված միջավայրից, ռազմաքաղաքական միջավայրից եւ միջազգային հանգամանքներից, Ադրբեջանի ներքաղաքական իրավիճակից։ Դուք հասկանում եք, որ սա նաեւ իրենց ներքաղաքական ճգնաժամը լուծելու մի փորձ է, սա ինձ համար ակնհայտ է, որովհետև ըստ հուլիսն էլ այդպիսի մի դեպք, հուլիսյան դեպքերը, սա առավել ևս, որովհետև դուք տեսնում եք, այնտեղ ինքը երկարամյա արտգործնախարարին հեռացրեց աշխատանքից, ըստ էության այնտեղ կա ներքին որոշակի իշխանության ներսում որոշակի պայքար, ու նաև եթե սանգում արենք ժողովրդի աճող դժգոհությունը, ընդհանրապես երկրի վիճակից իրենց, ու այդ հոգնեցնող մեղադրանքները Հայաստանի հասցեին, այսինքն որ ամեն ինչ ու որ է կոնֆլիկտը, ինչ ակնհայտ սուտ է, իրենք շատ լավ, ժողովուրդը դա շատ լավ հասկանում է, որ իրենց վիճակի պատասխանատուն կոնֆլիկտը չի, այլ իրենց երկրի ղեկավարության բնույթը ու կառավարման ոճը ու ձևը, եւ այս խնդիրներից ուշադրությունը շեղելու համար կարծում եմ Ադրբեջանի նախագահը նախաձեռնեց նման արկածախնդրություն, որը մենք պարտավոր ենք կայունացնել եւ հաղթող դուրս գալ այս իրավիճակից, ու համոզված եմ այդպես է լինելու է։ Շնորհակալ եմ շատ։